Իրադարձությունները զարգացան նախագահական ընտրություններից հետո և ծավալվեցին արդեն փետրվարի վերջին։ Ընտրության արդյունքներից դժգոհ Լևոն Տեր-Պետրոսյանը ներկայացրեց իր հետագա անելիքները։ Մենք հաղթել ենք և այդ հաղթանակի տերն ենք կանգնելու։ Հայաստանի առաջին նախագահի գլխավորությամբ դժգոհ քաղաքացիները հանրահավաքներ ու նստածույթ սկսեցին ազատության հրապարակում։ Փետրվարի վերջին օրերին արդեն ազատության հրապարակում տեղադրված էին վրաններ Հայաստանի աշխարհագրական տեղանքների անուններով։ Մարտի 1-ի վաղարավոտյան ոստիկանության աշխատակիցները ազատության հրապարակում զենք զինամթերք հայտնաբերելու նպատակով ներխուժեցին հրապարակ և ուժով ցրեցին խաղաղ ցուցարարներին։ Ռոբերտ Քոչարյանի արձագանքը ճուշացավ։ Նա հրապարակավ հայտարարեց իր դիրքորոշումը։ Ոստիկանական գործողություններ կիրառելով մաքրել այդ հրապարակը, այստեղ որևէ կասկած, որևէ մեկը պետք է ունենա։ Ազատության հրապարակից ծրված ժողովուրդը, որոնց մեջ շատ էին ծեծվածներն ու վնասվածքներ ստացածները, ժամեր անց հավաքվեցին Միասնիկյանի արձանին հարող հրապարակում Ֆրանսիայի և Ռուսաստանի դեսպանատների առաջ և սկսվեց ինքնաբուխ հանրահավաք։ Օրվա երկրորդ կեսին արդեն սադրանքները սկսվել էին, ոստիկանությունը զորքերը կանգնած էին մի կողմում, ցուցարարները մյուս։ Ապա եղավ Ռոբերտ Քոչարյանի հրամանագիրն արտակարգ դրություն մտցնելու մասին, որի իրավական հիմքերը մինչ օրս վիճարկվում է Եվրադատարանում։ Սակայն մարտի 1-ի դեպքերի համար տարիներ անց ստեղծված խորհրդարանական հանձնաժողովի ղեկավար Սամվել Նիկոյանը կհայտարարի. «Գործողությունները մարտի 1-ին եղել են իրավաչափ»։ Մարտի 2-ի առավոտյան հայտնի դարձավ, որ նախորդ օրը Երևանի կենտրոնում զոհվել է 10 քաղաքացի։ Մինչ օրս զոհերից որևէ մեկի մահվան հանգամանքները բացահայտված չեն։ Սպանություններ կատարողներն ու կազմակերպիչները չեն ենթարկվել քրեական պատասխանատվության։ Պաշտոնական մեղադրանք առաջադրված չէ անգամ 8 տարի անց։ Նազելի Բաղդասարյան, Անի Ղանդիլյան, այսօր։